Բարև ձեզ։ Գերիների վերադարձից մինչև հնարավոր կալանավորում և հետընտրական զարգացումներ Գագիկ Ծառուկյանը հանդես է եկել մեծ ասուլիսով և պատասխանել մեկ տասնյակից ավելի լրատվամիջոցների հարցերին։ Լրագրողները նախ հետաքրքրվել են, թե ինչպես է Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը պատկերացնում գերիների վերադարձը։ Ցանկացած մարդ, հայ, ղեկավար, պատասխանատու կամ Հայաստանի բնակչի համար դա մեր պատվի խնդիրն է, մեր արժանապատվության խնդիրն է։ Կան քո զինվորները, կան քո նախագահները, գեներալները, որ այնտեղ են, դու ոչ կարաս գլուխդ բարձր պահես կամ ասես, պետք է այդ հարցով զբաղվես։ Ցանկացած հարց, սիրելի լրագրողներ, լուծում ունի, չլուծվող խնդիր աշխարհում չկա։ Ես դա ասել եմ մեկ անգամ ևս ասում եմ։ Հարկավոր է զբաղվել, հարկավոր է դիմել։ Այո, պետք է Ալեքսանդր Գրիգորովիչին էլ, Լուկաշենկոյին էլ դիմել, Վլադիմիր Վլադիմիրովիչին էլ դիմել, Տրամպին էլ դիմել, Մակրոնին էլ դիմել։ Հարկավոր է զբաղվել, հարցը կարգավորել, դիմելով դա միջնորդով կլինի։ Եթե մենք գնում ենք խաղաղության, եթե մենք գնում ենք զիջումների, եթե մենք անկլավներ ենք տալիս, խի Ադրբեջանից մի հոգի մեզ մոտ չկա, մենք սաղ տվել ենք, բայց մեր ու կնդեղ է արդարացի մոտեցումը։ Հա? Եթե մենք ճանապարհ ենք բացել, մենք բենզին ենք բերում, ցորեն ենք բերում, եղբայրություն, եթե տենց ուրեմն այդ հարցերը պետք է փակված լինեն, ամեն ինչը լուծում ունի։ Եթե զբաղվող կա, հետևող կա, կապ ունեցող կա, ծանոթություն ունեցող կա, շրջապատ ունեցող կա, որ կարողանան բանակցեն, հարցերը կարգավորեն։ Եթե այսօր Իրանն ու Ամերիկան կարող են անկյուններ գտնել, կազմակերպել, բանակցել, ընդհանուր հայտարարի գալ, ոնց կարող է մենք չկարողանանք մեր գերիների հարցը կարգավորելու։ Պարոն Ծառուկյան, Լուկաշենկոյի հետ դուք ընկերական հարաբերություններ ունեք, Լուկաշենկոն էլ Ալիևի հետ ընկերական։ Այո, այո, բայց դա եմ ասում։ Դուք հիմա պատրաստվում եք դիմել Լուկաշենկոյին կամ հիմա, կամ թեկուզ եթե իշխանության գա, կամ փորձել եք մինչ այս դիմել, օրինակ այդ թեմա առհասարակ իր հետ խոսք եղել է, թե ոչ։ Շատ բաներ ձեզ չասեմ, բայց ամենակարևորը իմացեք հնարավորություն դեպքում մի ամիս չի կարող տևել, որ իրանք այնտեղ մնան, եթե հնարավորություն իմ ձեռքում լինի։ Լուկաշենկոյի հետ որ հարցով ես դիմել եմ, ասել եմ, 2 րոպե չի տևել։ Չլուծվող խնդիր գոյություն չունի, այդ ձևի հարցեր ա կարգավորում, եղբայր, դա ինչ հարց է։ Հանուն ունեցվածքի հայրենիքս չեմ դավաճանի, ընդգծում է Գագիկ Ծառուկյանը, բացառելով ցանկացած տեսակի գործակցություն Փաշինյանի իշխանության հետ, անգամ ունեզրկման մասին սպառնալիքների դեպքում։ Ծառուկյանը նման է, ինչ որ հանուն ունեցվածքի, որ ես իմ ազգովի խայտառակվեմ, որտեղ մտնեն, ասեն դավաճան, իր ունեցվածքի համար սաղ ժողովրդին վարի տվեց։ Խնդրում եմ ձեզ, դուք գնացեք մի հատ մարդկանց տները, իրավիճակը նայեք, վիճակը նայեք, ձեռները նայեք, տան ունեցվածքը նայեք, սիրտդ կցավա։ Ոնց կարա դու քո ունեցվածքի համար, ընդմիշտ դու ոնց որ դառնալու ես ազգի թշնամի։ Ծառուկյանը այդ գործարարներից չի, երբեք ես չեմ կարող հայրենիքը դավաճանել հանուն ունեցվածքի, ես հզոր տղերք ունեմ։ Այսինքն ձեզ համար դա արժանապատվության հարց է, դուք մինչև վերջ գնալու եք և Նիկոլ Փաշինյանի հետ կոմպրոմիս չի լինելու։ Ես իմ անուն ազգանունը որպես տղամարդ, որպես հայ, արժանի մարդ Ծառուկյան Գագիկ, ես ձեզ ասեմ, ոչ մի կոմպրոմիս չկա։ Դու չեք զգում, որ մեր մեջ կոմպրոմիս չի կարա լինի։ Լրագրողները հիշեցնում են 2015 թվականը, երբ ԲՀԿ ղեկավարը հայտարարեց քաղաքականությունից դուրս գալու մասին։ Գագիկ Ծառուկյանը ևս մեկ անգամ հայտարարում է. պատճառը արյունահեղությունից խուսափելն էր, հիմա էլ երբեք թույլ չի տա, որ ժողովուրդը տուժի։ Ես կարա միայն իմ արունը թափեմ։ Իմ ժողովրդի արունը, ես նորից եմ ասում, չեմ կարա։ Թող բռնեն, ունեցվածքս վերցնեն, ինձ գնդակահարեն, հարցը իմ համար մեծ պատիվ է, միշտ սաղ հպարտ, հզոր, մեկ բոլորն էլ մահկանացու են, որ պատմության էջում կգրվի, որ մարդը հանուն իր հայրենիքի, ժողովրդի, հարց չկա։ Ինչ կա իմ նպատակն է իրականացել է, միայն մնացել է Քրիստոսի արձանը, էն էլ արդեն պատրաստ է, մենակ մնում է մի տարի ժամանակ, էն էլ իմ տղերքը կդնեն տեղը, հարց չկա։ Եթե իմ ժողովրդից պետք է արուն թափի, ես չեմ անի։ Բայց փողոց կհանեք մարդկանց։ Եթե դրա անհրաժեշտությունը կա, կասենք թե խարդախություն, հարամություն, անպայման ինչի մասն է խոսքը։ Բայց արուն թափելու, ես ձեզ ասում եմ, բացառված ես թույլ չեմ տա։ Կարամ իմ արունը թափեմ, դուրս գամ, բայց որ իմ ժողովրդից պետք է արուն թափի ու ասեն Ծառուկյանը իր պաշտոնը, իր ունեցվածքը փրկելու համար ժողովրդին հանեց արյունահեղության, ես դա չեմ ուզում։ Բայց եթե ժողովուրդը իր ձայնը տանի տա, ինչ պետք է անենք։ Այսօր ընտրությունը ժողովրդինն է։ Ոնց կորոշի ժողովուրդը, ինքն է ընտրում իր ապագան էլ, իր երեխայի ապագան էլ, վաղվա օրն էլ։ Ասում եմ, իմացեք, որ բոլորից էլ շնորհակալ եմ, ձայն տանեք, շնորհակալ եմ, չտաք էլ շնորհակալ եմ, ձեր ցավը տանեմ։ Էլի ես է Ծառուկյանը, դուք մտածեք ձեր երեխաների, ձեր վաղվա ապագայի համար։ Չունի արդյոք Գագիկ Ծառուկյանը մտավախություն, որ իրավապահները կարող են գնալ նաև նրա հետևից։ Եթե ինձ ուզում են ավելի հերոսացնեն, իրանց ցավը տանեմ, քանի որ մի շաբաթ ժամանակ կա, թող գան։ Անձնական շահ չկա, որևէ հանցագործություն չկա, կաշառք տալ չկա, խնդիր չկա։ Ես այսօր էլ պատրաստ շատ հանգիստ տունն էլ եմ զգուշացրել, ամենակարևորը թանկը իմ համար մայրիկս է, որ մայրիկին ասեմ ժամանակավոր բան ալելու բաբու ջան, հանկարծ չնեղվես։ Պետք է գնանք քննության, կարող է մի ամիս, ասենք 2 ամիս ժամանակավոր բան լինենք։ Ռեալ բան չեն գործել, որ դրա համար եսի մարդու եսի ինչ են անում։ Այնպես որ եթե ուզում են հերոսացնել, ես շատ ուրախ եմ։ Ով է Բարգավաճ Հայաստան կուսակցության վարչապետի թեկնածուն եւ երբ է հայտարարվելու նրա անունը, հետաքրքրվում են լրագրողները։ Ժողովուրդը նորություն ա ուզում, մեզ պետք է ապագայի վարչապետ։ Թեկնածուները կան, չորսն են, իրանք էլ չգիտեն, որ իրանք են։ Ես ավելի պարզ ասեմ ձեզ, որ բացում եմ, քարտերը բացեմ, իրանք էլ չգիտեն։ Ես որևէ մեկին խոսք չեմ տվել։ Որ դեպքում է ԲՀԿ ղեկավարը հնարավոր համարում գործակցությունը ընդդիմադիր մյուս ուժերի հետ հունիսի 7-ից հետո։ Ես իմ ժողովրդին ներկայացրել եմ մեր ծրագիրը, առաջարկ Հայաստանին ծրագիրը։ Եթե մարդիկ ընդհանուր համաձայնություն կտան, պարզը կարող են քննարկել իրենց ծրագրի հետ, որը ժողովրդի համար ընդունելի անհրաժեշտ է, ես դեմ չեմ, կարող է որոշ ուղղումներ ծրագրերի մեջ իրենց ավելի լավը լինի, որը որ այսօրվա պայմաններում դա կտա իմ երկրին, իմ ժողովրդին, ուրեմն այդպես կհամաձայնվեմ։ Այո։ Ես չեմ գնացել ինչ որ մի քանի մանդատի համար խորհրդարանում տեղավորվելու համար, Ծառուկյանը ոչ դրա կարիք ունի, ոչ էլ ցանկություն ունի։ Ինչու է Փաշինյանի հռետորաբանությունը վերջին շրջանում կոշտացել։ Գագիկ Ծառուկյանի խոսքով պատճառը վարկանիշի անկումն է։ Իրենք էլ ունեն հարցումները, իրենք էլ են տեսնում, ասենք թե այսօր բոլորդ զգում եք, որ վարչապետը առաջվա վարչապետը չի, ժողովրդի կողմից ընդունված, ժողովուրդը ոնց էր 8 տարի առաջ, բոլորս էլ գիտենք ոնց էին ընդունում, ճիշտ է թե ոչ։ Իսկ այսօր ոնց են ընդունում։ Մարդը որ վտանգը տեսնում է, ջղայնանում է, ներվայնանում է, ոնց ասում մեկ-մեկ, այս երկրում մի որոշող կա։ Ես եմ։ Բայց թիմը, որ հետդ կանգնել է, եկել է, թիմն էլ է պատասխան տալու, չէ, իր հետ։ Բայց թիմին հնարավորություն չի տալի խոսելու, մարդը պետք է ընդունակությունն լսելու։ Ընտրախախտումների դեպքում որոնք են լինելու Բարգավաճ Հայաստանի քայլերը։ Հնարավոր է արդյոք փողոցային պայքար։ Թող գա ժամանակը, 19 կուսակցություն մասնակցում, ամեն մեկն էլ ունի իր վստահված անձը, ճիշտ է թե ոչ։ Նայելու են, եթե ինչ որ բռնի ուժով, ես իմ ինչեր արեցին, պարզ է, եւ ոչ ժողովուրդը կհամակերպի, ոչ մենք, բայց եթե քո ժողովուրդը գնաց ձայնը տվեց, որովհետեւ հիմք չկա, ինչ պետք է անես։ Ուզում եմ հարցնեմ։ Կախված է ժամանակից, կախված է ընտրությունից։ Ընտրության ժամանակ պարզ կլինի։ Բոլորն էլ կտեսնեն, այդքան դիտորդներ կան, այդքան մենք վստահված անձիկ ունենք, հետևողներ ունենք, լրագրողներ ունենք, կնայեն։ Եթե նորմալ անցել է, անցել է, թող իրենց հալալ լինի, եթե կան, բայց այսօր ես քեզ ասում եմ, ինչքան որ շփվել եմ, ինչքան որ տեսել եմ, ինչքան որ ինքը գնում է, ոչ մի բան էլ չի կարա լինի, չի կարա հավաքի։ Այսօր իր բարկությունը, այդ ամեն ինչը դրա արդյունքն է։ Եթե ինքը զգար, որ առաջվա Նիկոլ Փաշինյանն է, բոլոր ընդունում են, երդվում են, հավատում են, դա ուրիշ էր։ Իսկ այսօր հենց այդ ներվայնանալ, ջղայնանալ, հենց դրա հետ է կապված։ Գագիկ Ծառուկյանը լրագրողների խնդրանքով արձագանքում է քարտեզի մասին իր հայտարարության վերաբերյալ իշխանականների մեկնաբանություններին։ Ես որպես քաղաքական գործիչ, այս երկրի բնակիչ, ուզում եմ իմանամ, այսօր այդ քարտեզը մեր վարչապետը իր թիմով է ի հայտ բերե, կորցրել է ինքը հետ ա բերե, հա՞։ Ինքը այդ եղածը կարում է վտանգ պահի։ Երաշխավորած ա, որ այդ տարածքները շեղում չի ունենալու, ադրբեջանցիները, որ այդ Սյունիքից, Ջերմուկից, սարի վրա, ասենք թե Վարդենիսում եկել են մեր տարածքները ստել են, նրանք հետ են գնալու։ Եթե հետ են գնալու, եթե կա թուղթը ստորագրած, ասեմ, պարոն վարչապետ ջան, կներես, դու լրիվ ճիշտ ես, խաղաղություն ես բերել, մենք խաղաղության կողմնակից ենք, արդեն պետք է դնենք տնտեսությունը զարգացնենք։ Նրանք հետ գնացող չեն, նրանք դրել են, բետոնապատել են, այնպիսի բաներ են սարքել այնտեղ, որ նրանք կյանքում հետ չեն, նրան առաջ են գալու։ Այս սկզբունքով շարունակվեց, 3-4 ամիս, կարող է 6 ամիս կամ մինչև նոր տարի, նույն Արցախի ճակատագրին ենք արժանանալ։ Ալիևի նպատակը, նրա խոսալը մեր վարչապետի հետ շատ վատ է, գործընկերոջ պես չի խոսում։ Իսկ մեր անկախ ամեն ինչից, ուզենք թե չուզենք, մեր վարչապետն է, դա մեզ է վերաբերվում։ ԲՀԿ ղեկավարը նաև անդրադառնում է հայ-ռուսական հարաբերություններին։ Լրագրողներից մեկը հիշատակում է Երևանում կայացած Եվրոպական քաղաքական համայնքի համաժողովը և Պուտինի Հայաստանի հետ հնարավոր ապահարզանի մասին հայտարարությունը։ Սա թակարդ է։ Ռուսաստան, Արևմուտք, ում հետ։ Մենք բոլորի հետ լավ պետք է լինենք։ Այսօր մենք իրավունք չունենք թշնամանանք որևէ մի երկրի հետ։ Աշխարհի բոլոր երկրների հետ շփվել ենք, բայց հիմնական շարժը, աշխատանքը, շփումը, արտահանումը, ներկրումը 80% եղել է Ռուսաստանի հետ։ Եթե մենք պատրաստում ենք Ռուսաստանի հետ թշնամանալու, պետք է մտածենք մեզ ինչ վտանգ է գալու։ Մենք կարող ենք դրա տակից դուրս գանք, թե չենք կարողանում։ Մենք 100% պետք է փորձած լինենք, որ մենք դրանից ավելի լավ պայման ենք ստեղծում մեր ժողովրդի համար, մեր գործարարի համար, մեր գյուղատնտեսության համար։ Եթե առանց մտածել քայլ ենք կատարում, մենք փչացնում ենք մեր հարաբերությունը, թշնամանում ենք Ռուսաստանի հետ։ Դա ի՞նչ է մեզ տալի, որ լրիվ վերանա, ավիրվի, քանդվի, ասում են, մեր մոտ լրիվ նորմալ է, մեր հարաբերությունները նորմալ է։ Եղբայր ջան, ձեր հարաբերությունները նորմալ է, չի երևում նորմալ է, որ դու հրավիրել ես, ասենք թե Զելենսկին է եկել, մյուսն է եկել, այստեղ Ռուսաստանին վիրավորելով, ասելով, գործընկերները տենց բան ո՞նց են անում։ Տարեկան 3 միլիարդ դոլարի պտուղ, բանջարեղեն, գինի եւ կոնյակ արտահանում, դե որ ստե արտադրում են, մշակում են, պատրաստում, ուղարկում են։ Հիմա այդ մարդիկ այսքան ճանապարհներին ծաղիկում, միրգու, պամիդոր, վարունգ, կլուբնիկ, կոնյակ ճանապարհների կանգնած, եթե իրանք ուղղություն ունեն, որ այդ ճանապարհը միանգամից բացում է Եվրոպայի հետ, Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ, ես դեմ չեմ։ Մարդը պետք է 100 անգամ չափի, մեկ անգամ կտրի։ Եթե նրանք այդքան ամբողջ թիմով գոռալով այո, իրանց ցավն էլ տանեմ, թող անեն, տեսնեն ժողովրդի կարգավիճակը ոնց է լինելու։ Ներքին համերաշխության մասին ԲՀԿ առաջնորդը հաճախ է խոսում։ Երկրի զարգացումն ու ամրացումը այդ ճանապարհով է պատկերացնում։ Հայաստանը ծանր իրավիճակից հանելու համար պետք է վերկուսակցական կոնսոլիդացիա լինի։ Իսկ մինչև այդ ԲՀԿ ղեկավարը կարևոր է համարում քաղաքացիների ակտիվ մասնակցությունը ընտրությանը։